Եվ այժմ խոստացված հարցազրույցը Միացյալ Նահանգների պետքարտուղարի տեղակալի Եվրոպա և Եվրասիայի հարցերով օգնական Էրիկ Ռուբինի հետ։ Ամերիկացի դիվանագետը պատասխանել է Արտյոմ Երկանյանի հարցերին և մի քանի ուշագրավ հայտարարություններ արել։ Պարոն Ռուբին, վերջին շաբաթների հավանաբար ամենաակտուալ թեմաներից մեկն է Մաքսային միությանը Հայաստանի անդամակցելու որոշումը։ Այդ թեմային անդրադառնալով ուղիղ մեկ տարի առաջ ԱՄՆ այդ ժամանակվա պետքարտուղար Հիլարի Քլինտոնը բառացիորեն հետևյալն էլ ասել, թողեք մեջ բերեմ, Միացյալ Նահանգները թույլ չեն տա վերականգնել Խորհրդային միությունը։ Այժմ այդ ուղղությամբ ջանքեր են գործադրվում, այն կոչվելու է Մաքսային միություն կամ Եվրասիական միություն, բայց մենք գիտենք, թե դա ինչ է իրականում նպատակը եւ կփորձենք դա կանխել։ Իհարկե Երևանում ոչ բոլորն են կիսում այս դիրքորոշումը, ինչևէ արդյոք կարող է խանգարել Մաքսային միությանը Հայաստանի անդամակցելու որոշումը հայ-ամերիկյան հարաբերությունների զարգացման։ Let me answer the last part of your question first. Բոլոր ինքնիշխան երկրներն իրավասու են որոշումներ կայացնել իրենց ռազմական, քաղաքական, տնտեսական դաշինքների վերաբերյալ։ Դա նրանց իրավունքն է, եւ դա չպետք է ճնշման ենթարկվի որևէ այլ երկրի կամ ուժի կողմից։ Մենք հարգում ենք Հայաստանի իշխանությունների ու ժողովրդի որոշումը։ Այդ հարցը մենք չենք դիտարկում որպես մեր հարաբերություններին խոչընդոտ։ Մենք վճռական ենք 2014 թվականին խորացնել ու զարգացնել մեր հարաբերությունները Հայաստանի հետ տնտեսական աճի ուղղությամբ։ Հուսով եմ նշանակալի ներդրումներ կիրականացնենք։ Պետք է աշխատենք նաև քաղաքացիական հասարակության ձևավորման, ժողովրդավարության զարգացման ուղղությամբ 1992 թվականից ի վեր, ինչ մենք Հայաստանի հետ հարաբերություններ ենք ստեղծել։ Մենք ցանկանում ենք տեսնել հստակ տեղաշարժեր դեպի առավել բաց հասարակություն։ Այնպես որ չեմ ցանկանում մեկնաբանել մեր նախկին պետքարտուղարի խոսքերը, սակայն կարող եմ ասել, որ մենք մեր հարաբերությունները Հայաստանի հետ չենք պայմանավորում Մաքսային միությանն անդամակցելու հարցով։ We are committed to working in partnership with Armenia to see it have a positive future as an open and free society. Ձեր ասացի դրսևորումը եղավ ընդամենը մի քանի օր առաջ, երբ Վաշինգտոնում վերսկսվեցին հայ-ամերիկյան աշխատանքային միջկառավարական խմբի գործունեությունը։ Դուք մասնակցել եք այդ խմբի աշխատանքին եւ որքան հասկանում եմ քննարկվել է վիզային ռեժիմի պարզեցման հարցը։ Ինչ է դա ենթադրում եւ որքանով է դա իրատեսական։ Yes, absolutely. We had a very positive session of the US. Ես վստահ եմ, որ դուք կտեսնեք, որ մենք ազատականացման ուղղությամբ որոշակի քայլեր կկատարենք։ Դրանք դրական ազդեցություն կունենան թե Հայաստանի քաղաքացիների համար, ովքեր ցանկանում են ուղևորվել դեպի Միացյալ Նահանգներ, եւ թե ԱՄՆ-ի քաղաքացիների համար, որոնք ցանկանում են այցելել Հայաստան։ Կարծում եմ հասկանալի է, որ Միացյալ Նահանգները չի կարող առանց վիզայի ռեժիմ առաջարկել Հայաստանի քաղաքացիներին, բայց մենք կարող ենք դյուրացնել դիմելու գործընթացը, ինչպես նաև երկարաձգել տրամադրվող վիզաների գործողության ժամկետը։ Extend the validity of those visas so that Armenians don't have to apply so often and incur the costs and the trouble of getting a new American visa. Պարոն Ռուբին, աշնանը վերսկսվեցին հայ-ադրբեջանական բանակցությունները բարձրագույն մակարդակով եւ տպավորություն կա, որ Միացյալ Նահանգները այժմ փոքր-ինչ ավել пассив են, քան եղել են 2-3 տարի առաջ։ Դա տպավորություն է, թե իրականություն, ինչ սպասելիքներ կարող են ունենալ եւ ինչպիսին է Միացյալ Նահանգների մոտեցումը։ Well, first of all, I don't agree that the United States was not active. Նախ համաձայն չեմ, որ մենք пассив ենք այդ հարցում։ Մեր նախկին համանախագահները անխոնջ աշխատում էին առաջընթաց ապահովելու, նոր գաղափարներ առաջարկելու համար։ Սակայն պետք է նշել, որ պետքարտուղար Քերին, երբ նշանակվեց այս պաշտոնում մոտ 1 տարի առաջ, ասաց, որ պետք է լրացուցիչ ջանքեր ու միջոցներ ուղղվեն Միսկի խմբի գործունեությանն աջակցելու նպատակով։ Դրա կարևոր բաղադրիչներից մեկը ամբողջական դրույքով դիվանագետի ներգրավումն էր այս գործընթացին։ Պետքարտուղարը Ջիմ Ուորլիքին նշանակեց եւ կարծում եմ նա շատ ակտիվ է, սերտ համագործակցում է ռուս եւ ֆրանսիացի նախագահների հետ։ Մեր տեսանկյունից մեր մասնակցությունն ակտիվ է ու վճռական, եւ մենք նվիրված ենք այս գործընթացին։ Մենք բազմիցս ասել ենք, որ երկու երկրներն են կարևոր դերակատարներն այս հարցում, եւ մենք ուրախ ենք, որ երկու նախագահները համաձայնել են վերսկսել երկխոսությունը եւ որ նրանց հանդիպումը կայացել է, եւ հիմա այս գործընթացը կարող է շոշափելի արդյունքների հանգեցնել։ Մենք նույնպես համարում ենք, որ ստատուս քվոն անընդունելի է եւ հարկավոր է փոփոխություններ մտցնել, եւ մենք պատրաստ ենք աջակցել երկու երկրների նախագահների քայլերին, which we have saluted and recognized as very significant. Պարոն Ռուբին, Միացյալ Նահանգների
4 նահանգների ներկայացչական մարմիններ ճանաչել են պաշտոնապես Լեռնային Ղարաբաղի Հանրապետության անկախությունը եւ կոչ են արել նույնը անել վարչակազմին եւ Դաշնային կոնգրեսին։ Ինչպիսին է ձեր մեկնաբանությունը։ Well, I think it's important to emphasize that the United States has a federal system. Այս կամ այն նահանգի որոշումները երկրի արտաքին քաղաքականության վրա ազդեցություն գործել չեն կարող։ Սակայն ճիշտ է նաև այն, որ դաշնային կառավարությունը չի կարող պարտադրել նահանգներին ընդունել կամ չընդունել որևէ որոշում։ Մեր երկրում կա խոսքի ազատություն, բայց դա մեր արտաքին քաղաքական ուղենիշի փոփոխություն չի նշանակում։ Լեռնային Ղարաբաղի հետ կապված մենք ընդունում ենք Մինսկի խմբի գործունեությունը եւ Հելսինկյան հիմնարար սկզբունքները։ Will inform anyone who asks that is the foreign policy of the United States of America. Անդրադառնանք հայ-թուրքական հարաբերություններին, այդ Ցյուրիխյան գործընթացը, որը պսակվեց արձանագրությունների ստորագրմամբ, տեղի ունենում Միացյալ Նահանգների հովանու ներքո հայտնի է եւ փաստորեն տապալվեց կողմերից մեկի մեղքով, քանի որ արձանագրությունները չվավերացվեցին։ Ընդամենը 3 օր անց Հայաստան է ժամանելու Թուրքիայի արտգործնախարարը եւ որ հասկանում եմ թուրքական մամուլի հրապարակումներից վերելու է իր հետ նոր առաջարկներ, ինչ որ նոր ճանապարհային քարտեզ, որքանով է հերանեկարային նոր ճանապարհային քարտեզի մասին խոսելը այն դեպքում, երբ տապալվել է կամ կողմերից մեկի մեղքով տապալվել է նախորդ ճանապարհային քարտեզը։ Well, let me say first of all that I'm not prepared to accept. Նախ ես չեմ ընդունում, որ գործընթացը տապալվել է, եւ հուսով եմ, որ Թուրքիայի խորհրդարանը արձանագրությունները դեռ պետք է քննության առնի եւ վավերացնի այդ փաստաթղթերը։ Մենք բազմիցս ասել ենք, որ գնդակը Թուրքիայի դաշտում է։ Դա համաձայնությունների շատ կարևոր փաթեթ է, որը կարող է նոր դարաշրջան բացել երկու երկրների համար։ Եվ դրանից կշահեն տարածաշրջանի բոլոր երկրները։ Դա ասելով մենք հասկանում ենք, որ արձանագրությունները դեռ չեն վավերացվել, եւ մենք հասկանում ենք Հայաստանի վրդովմունքը այս ամենի հետ կապված։ Ամեն առիթով մենք հորդորում ենք թուրքական իշխանություններին առաջ տանել այդ բանավեճը եւ կոչ ենք անում նաեւ միակողմանի քայլեր ձեռնարկել, որոնք կարող են բարելավել մարդկանց կյանքը եւ փոխհարաբերությունները։ Մենք տեղյակ ենք արտգործնախարար Դավութօղլուի այցի մասին այս շաբաթվա վերջում։ Հուսով ենք, որ դա հնարավորություն կընձեռի առաջընթաց արձանագրելու երկու երկրների հարաբերություններում։ Սակայն սա անմիջականորեն երկու երկրներին վերաբերող հարց է, եւ ես չեմ կարող որևէ բան ասել այդ առնչությամբ։ That is up to the two governments and it would not be appropriate for me to insert myself in between them. Եվ նախագահ Օբաման եւ պետքարտուղար Քերին տարբեր ժամանակներում շատ հստակ դատապարտել են հայոց ցեղասպանությունը։ Ամերիկահայերը վստահ են կամ հույս ունեն, որ 2015 թվականին ճշմարտությունը կհաղթի եւ նախագահ եւ պետքարտուղարը կկատարեն իրենց ազգությամբ հայ ընտրողներին տված խոստումը։ Արդյոք տեղին են այս սպասելիքները ըստ ձեզ։ Well, I think rather than try to speak for President Obama or Secretary Kerry on this, Նախագահի կամ պետքարտուղարի անունից խոսելու փոխարեն ես կցանկանայի ուղղորդել ձեզ դեպի նրանց հայտարարությունները։ Նախագահի այս տարվա հայտարարության մեջ հստակ երևում է նրա մտահոգությունն ու դիրքորոշումը այս հարցում, եւ ես ձեռնպահ կմնամ դրանք մեկնաբանելուց։ Պարոն Ռուբին, դուք առաջին անգամ չէ, ինչ Հայաստանում եք, հետաքրքիր է, նման այցերի ընթացքում հաջողվում է ժամանակ գտնել երկրի տեսարժան վայրերին ծանոթանալու, երկրին, ժողովրդին ծանոթանալու համար, առանց փողկապի հանդիպում ունենալու ժամանակ, ցանկություն ունենում եք, սովորաբար դեսպան Ջոն Հեֆերնը ձեզ ուր է տանում, ինչ է առաջարկում տեսնել Հայաստանում։ That's great. Well, this is not my first visit indeed. And I first worked. Ես արդեն երկար տարիներ է ինչ զբաղվում եմ հայ-ամերիկյան հարաբերություններով։ Իսկ այս պաշտոնում արդեն 3 տարի է ինչ աշխատում եմ եւ ես շատ եմ կարեւորում մեր հարաբերություններն ու այն առաջընթացը, որ մենք ունենք։ Ես առանց փողկապի եմ հանդիպումներ ունենում։ Ունեմ լավ հայ բարեկամներ, որոնց հետ հայկական խոհանոցն ենք վայելում, հայկական կոնյակ ու գինի ենք խմում տարբեր առիթներով։ Մի քիչ ճամփորդել եմ Հայաստանով, բայց ոչ բավարար քանակությամբ։ Որոշ տեղեր կան, որ ուզում էի տեսնել, բայց չեմ հասցրել։ 3 Թբիլիսի գալիս տեսա Սևանալի ճեցյունով պատված, շատ գեղեցիկ էր։ We had a beautiful view of the lake and snow, and I definitely want to go back when the weather is warmer. Հուսով եմ, որ այս այցի ընթացքում ժամանակ կգտնեք մեր երկիրը ավելի լավ ճանաչելու եւ ինչու՞ չէ նաեւ սիրելու։ Շնորհակալ եմ անկեղծ լինելու համար։ Thank you for inviting me.